Բավարար եւ Երևանդա շատ ջուղեր տանող հորապտույտ ճանապարհը մեծ մասամբ անցնում է ամայի քարքարոտների եւ վերդ բլուրների միջով։ Ճանապարհից ստեփ-ստեփ երևում են կանաչին տվող այգիներ։ Լրագրող Հովիկ Գևորքյանը տասնյակ տարիներ գրել է երկու հարևան գյուղերի՝ Բագարանի եւ Երևանդաշատի խնդիրների մասին։ Նրա կինը, ուսուցչուհի Գոհար Ավետիսյանը, խնամքով պահում է բոլոր թերթերը։ Չգիտես զարմանաս թե զայրանաս։ Զարմանում են, թե ինչու պետք է հարազատներն իրենց այցելելիս անցագիր ունենան։ Զայրանում են, երբ առավոտ իրիկուն Արաքս գետի այն ափից այս կողմ է ծորում մոլլայի ձայնը։ Տիկին Աստղիկը իր թոռան աղջկա համար անկողին է պատրաստում։ Երեխան Թալինում է ծնվել։ Բագարանում ծնունդները քիչ են, անցյալ տարի ընդամենը 6 երեխա։ Աստղիկն իր ձեռքով է պատրաստել երեխաների, հետո թոռների, հիմա էլ ծորների անկողինը։ Դժգոհելու բան չունի։ Ես մի բան մենակ ջուրելնի։ Ջուրն ամենակարևորը։ Թոռնեսնելին մի, հարսնեսնելին մի, հարի բերմին մեռնում ենք։ Խմելու ջուր բերելը բագարանցի աղջիկների ու հարսների համար փորձություն անցնելու պես մի բան է։ 6 տարի առաջ վնասվել է խմելու ջրի խողովակաշարը եւ այլևս պիտանի չէ շահագործման համար։ Հիմա բագարանցի աղջիկները շատ են ուզում գյուղի միակ աղբյուրի մոտ գտնվող տներում հարս գնալ։ Քաջիկեն տնից մինչև աղբյուր 1 կիլոմետր 700 մետր է։ Շալագով է դու բերում։ Ենա երեք դնա։ Էդի տեն ելնդի։ 2 կիլոմետր ջուր են բերելու։ Այս էնց վզով։ Երկու դուլ ջուրը քաջիկի մեծ ընտանիքին չի բավարարում։ Իսկ հյուրեր ունենալու դեպքում ջրի ճամփան կարող է կրկնակի երկարել։ Դեռ լավ է, որ բագարանում մարդիկ անգիր գիտեն, թե իրենց հյուրերը քանիսն են լինելու ու երբ են գալու։ Բագարանի բոլոր ընտանիքները հյուրերի ու հարազատների ցուցակներ ունեն։ Դրանք տարվա սկզբին տալիս են գյուղապետին, նա էլ ներկայացնում է սահմանապահ ուղեկալին։ Այդ ցուցակից դուրս դժվար է հատել գյուղի սահմանը։ Ասեք որ այդ հարազատ աղբեր դա քուր դա քերի դա որոխ պեր դա խնամի դա եկել են վարոտ չեն թողում։ Էստիս մեքենան վերցնեն, մենզին էլ 5 լիտր լցնում ենք, այդ թուղթը պրոպուսկ տանում ենք, դե լրացնում են անուն ազգանուն ապրելա տեղը ծննդավ հայրը, թողում են գալիս հատուն։ Բագարանի տները շարված են պետական սահմանի երկայնքով։ Լարափակոցը իր մեջ է առել Բագարան ու Երևանդաշատ գյուղերը, հարակից տարածքները, արոտավայրերն ու այգիները։ Այստեղ ամեն ինչ ուղղակի կապ ունի սահմանի եւ անցագրի հետ։ Երեխաներն անգամ գիտեն, որ առանց այդ ամենազոր թղթի հեռու չես գնա։ Ուղղակի շատ հեռու է։ Քաղաքից դժվար է երթևեկությունը, ավտոբուսը։ Օրինակ քաղաքի ժամանակը չկա։ Մը փճացելա։ Սպասում եք, չկա։ Ավտոբուսը իրեր ու նամակներ ուղարկելու ամենահուսալի միջոցն է։ Արտաքին աշխարհի հետ կապվելու փոքրատիվ տարբերակներից մեկն էլ հեռուստացույցն է՝ իր մի քանի հայկական եւ մեծ թվով թուրքական ալիքներով։ Երեկոյան սերիալների ժամանակ գյուղի փողոցներում մնում են միայն երեխաները։ Եթե գործ չկա,
Ուրեմն զբաղմունք էլ չկա։ Օրինակ դե տարբեր բան է խոսքի կարաններ։ Ինչ։ Խոսինք մի հատ ասենք իրիկունը հասկացնելու հաճելի վայր էլի։ Տարիքով ավելի փոքրերը, որոնք դեռ հաճելի վայրերի մասին չեն մտածում, ամեն իրիկուն գնում են ֆուտբոլ խաղալու։ Դաշտը հենց սահմանի բերանին է։ Աշտարակների վրա կանգնած սահմանապահները հանգիստ կարող են հետևել խաղին, իսկ Արաքսի այն ափին գտնվող թուրքական գյուղերում կարելի է գուշակել խաղի հաշիվը, գոլից հետո բարձրացրած աղմուկ աղաղագից։ Դա այն դեպքում, եթե չի հնչում նամազի կանչող մոլլայի ձայնը։ Գյուղապետն ասում է, որ մեր հարևաններն այս հարցում շատ պարտաճանաչ են, իսկ մեր կողմում ժամերգության կամ զանգերի ղողանջի ձայն չի լսվում։ Մենք դին բագարանը, որ կա այսօր Թուրքիայից, այնտեղ ունենք եկեղեցի, փոքր եկեղեցի, որ մեր կողմն է, Շուշանի եկեղեցիա կոչվում, և իմ աղջկա ունի, հենց նրան չի դրված։ Նու անանցնել տեղ է, և երբ իջնում ես այնտեղ, նայում ես, տեսնում ես այն կողմից ինչպիսի կրակոցներով այդ պատերի վրա երևում են կրակոցները։ Դե իհարկե եկեղեցել է պետք։ Պետքերի շարանը երկար է։ Բագարանցիները դժգոհել չեն սիրում, բայց հասկանում են, որ չեն կարող մենակ անցնել զարգացման իրենց ճանապարհը։ Գյուղի խանութի ապառիկների ցուցակում կարելի է կարդալ գրեթե բոլոր բնակիչների անունները։ Գյուղապետարանում գրանցված են 30 նպաստառուներ։ Մարդիկ չեն կարողանում լիարժեք իրացնել կլոր տարվա չարչարանքի արդյունք գյուղ մթերքը, բայց այս մասին խոսում են ամենավերջում։ Սկզբում մեջքով կրած սառնորակ ջրով թան են բացում, հետո ցույց տալիս բարսեղ պապի տնկած ընկուզենին, որ գյուղի տարիքին է։ Գովում են իրենց հողն ու ջուրը, սովոր շարժումով ցույց են տալիս սահմանի գիծը, որտեղից 1920 թվականին գաղթել են իրենց նախնիները, հիշեցնում են հայոց աթորանիստ Բագարանի մասին, որն ընդամենը 4 տարի մայրաքաղաք եղավ։ Իսկ իրենք կան, ապրում են, դե հոգսեր էլ ունեն։ Առաջ մերը շատ-շատ լավ էր։ Այս ժամանակ մենք լույսեր ունենք ցերեկային, այնան տեսնեք, չես տոլբեկլերի կայնածա։ Նրանք չունեի լույս, ճրակներ էր, ճրակներ, ծիտյան ճրակներ էր։ 83 թվականից ուրեմն Թուրքիայում սկսեցին ուրեմն ճանապարհ ասֆալտապատել, սկսեցին ես գյուղերը մեծ ուշադրություն դարձնել, ցերեկային լույսերը տվեցին, տելևիզոր եւ այլ բոլորը, բոլորը լրիվ դերեցին։ Էդի ոնց որ մեզ ասեն, դեք նայեք, տեսեք, որ մենք ավելի արագ ենք զարգանում հաստուկ։ Բագարանի եւ Երվանդաշատի ակումբները սովորաբար փակ են։ Այս տարի դրանք բացվեցին անսովոր առիթով։ Հյուրեր ունեին։ Նրանք էլ բոլոր հյուրերի նման անցան սահմանային ուղեկալը։ Այս անգամ զրույցը սկսվեց հակառակ կողմից, հոգսերից։ Միավորված ազգերի կազմակերպության զարգացման ծրագիրը առաջարկել է երկու համայնքներին կազմել առաջնահերթ խնդիրների ցանկը։ Դրանից պարզ դարձավ, թե համայնքների հզորացման ինչ հեռանկարներ կան, ինչպես պետք է վերականգնել տնտեսությունը և ինչ գործընկերներ գտնել հրատապ խնդիրների լուծման համար։ Ոռոգման ու խմելու ջուր, մանկապարտեզ ու բուժ սպասարկում, ճանապարհներ ու բերքի վերամշակում, հողերի արդյունավետ մշակում, երիտասարդների զբաղվածություն, գազիֆիկացում, դպրոցի ու ակումբի շենքերի վերանորոգում։ Ընդամենը մեկ էջում տեղավորեցին իրենց խնդիրները Բագարանի և Երվանդաշատի բնակիչները։ Մինչդեռ դրանցից շատերի լուծմանը նրանք սպասում են անցյալ տարի 80-ական թվականներից։ Երվանդաշատում զարգացման խնդիրներն աչքի տակ ունեն, բայց առօրյա հոգսերը հիմա ավելի կարևոր են։ Նվերի ընտանիքը աշնանացանի է պատրաստվում։ 6 երեխա ունի, աշխատում են մեծ տղան, մայրն ու կինը։ Թույլ տեսողության ու հաշմանդամության պատճառով Նվերը չի կարողանում ֆիզիկական աշխատանք կատարել։ Բուժման մասին արդեն հոգնել է խոսելուց։ Դեղերի փող չկա, հետազոտման փող չկա, ստացիոնար բուժման փող չկա, անգամ իր սոցիալական խնդիրներով զբաղվելու ճանապարհածախս չկա։ Այդ մոդելը մեզ ասում է տրանսպորտի հարցելու ձեզ, ասում է պետությունը մեզի սենց է, ասա պետությունը մեզի չի թույլատրում։ Հասարակ ավտոբուսի շոֆերը խնդրում, ասում եմ, գոնե երեխեն իմ հետ մանկա, երեխեն մանկա, որ ճանապարհը տեսնեմ, ինչ որ մի տեղ եմ ուզում գնամ, երեխուց է գումար գանձը։ Տան հոգսը ասող խոսող ու երբեք չդժգոհող մոր վրա է։ Ուրախ է, որ տեղափոխվել են այս գյուղը։ Սահմանի անցագրերից գոհ է, գյուղ ոչ գող է մտնում, ոչ էլ գողացած ապրանք է դուրս գալիս։ Այստեղ Երևանից լավ է։
Ախ Երևանի պայմաններում երեխա ունենալը դժվար է բալակը։ Ստեղ է չտա։ Հո, քահան բրախա բա խոտ կուտեն կապրին այ բալակը։ Բա էլ քաղաքացին հանա բրախա ու ռեցան ինչ ու դեն։ Քանը բրախը թուտեն կուտեն ծիրան կուտեն հա հողի քոլը դեն քալքալ հաղող կուտեն ծիրան կուտեն դեղ կուտեն բալ կուտեն բալի վրա լիցար երեխեն դեն ինչ ու դա։ Այս դեղատոմսով է աճել նրանց գերդաստանը, որի բոլոր անդամների անունները առանց խառնելու ոչ ոք չի կարողանում ասել։ Բակրադիկ, Ոսկան, Մանչուր, Թագուհի, Մարուսիկ, Մարուսիկ, Ամալիա, մեկին չստեցի մոռացա։ Երևանդաշատում վերաբնակիչներ շատ կան, ի տարբերություն Բագարանի։ Համեմատաբար նոր եկածները հող քիչ ունեն եւ սեզոնային աշխատանքի են վարձվում։ Լևոնը Նվերի հարևանն է, Արմավիրից է եկել։ Երեխաների թվով հարևանին զիջում է, 4 երեխա ունի։ Երկուսին արդեն ամուսնացրել է, մտածում է իր սառը աղջկա մասին։ Լևոնի եւ Նվերի երեխաները խաղում են մանկապարտեզի բակում։ Ներս չեն մտնում, մանկապարտեզը վաղուց չի գործում։ Իսկ ավելի մեծերի համար, եթե դասեր չկան, ամենալավ զբաղմունքը ոռոգման ջրանցքում լողալն է։ Ժամանցի մի տեսակ էլ կա՝ թաղի կռիվը։ Սովորաբար դրա շարժարիթը տղայական չարաճճիությունը չէ, այլ սոցիալական պրոբլեմը։ Ակամ հելա ջրի վերեն։ Որ կամը հատը ջուրանեմ է, օքեյ գա։ Երեխա, ջրի վերեն ջուրը քնեց։ Երևանդաշատի Սոխի Ձմերուկի պղպեղի դաշտերը դեղցի ու ծիրանի այգիները լավ չեն ոռոգվում։ 2 տարի առաջ ջրի պակասի պատճառով ծիրանի բերքի մեծ մասը կորսվել է։ Ծիրանի մեծ այգիներ ունեցողները գյուղի բնիկներն են։ Այդպիսի ընտանիքներին ճանաչելը հեշտ է։ Նրանց բակերում վարվում են ջրի ծիրանագույն խարույկները։ Արտադրանքի փառահեղ տեսք այնքան էլ չի ոգևորում ջիր պատրաստողներին։ Եթե մեծածախ գնորդներ չլինեն, ստիպված են մեկնել քաղաքների շուկաներ եւ կիլոգրամ-կիլոգրամ վաճառել ապրանքը կամ էլ կես գնով տալ վերավաճառողներին։ Մոտիկ քաղաքը Արմավիրն է, 50 կիլոմետր է հեռու։ Վերամշակող գործարանների մասին արդեն մի քանի տարի լսում են, բայց գիտեն, որ դա իրենց ուժերով գլուխ չի գա։ Այնպես որ սա ոչ թե բիզնես է, այլ պարզապես ավանդույթի ուժով շարունակվող նախնյաց գործ։ Իմ պապերը եկել են Միրզախանից։ Այն ժամանակ 15 թվի ժամանակ ապրել են Էնկոմը, ջրի Էնկոմը, 15 թվի թուրքերի բանի փախի ժամանակ անցել են Էսկոմ, այդ Գևորգ Մարզպետունու գերեզմանի դիմացն է եղել իրանց գյուղը։ Գյուղից դուրս, բայց արդեն Թուրքիայի սահմանում գտնվող ժայռի վրա, Սարին թիկնած մորուքով մի տղամարդ է ուրվագծված։ Ասում են Գևորգ Մարզպետունին է պարկած այն լեռանգագաթին, որի ստորոտում թաղվել է։ Տեղաբնակների առաջին գործը եկվորներին Գևորգ Իշխանի լեռան հետ ծանոթացնելն է։ Այդպես է սկսել շատերի առաջին օրը Երևանդաշատում։ Բժիշկ Արթուր Գարումովը 14 տարի առաջ է տեսել Գևորգի քարը։ Նա այստեղ է եկել Ղազախստանից։ Վերջերս Արթուր Գարումովը ուրախանալու առիթներ շատ ունի։ Նորոգվել է հիվանդանոցի շենքը, նոր սարքավորումներ են տեղադրվել։ Հետո ամենամեծ ուրախությունը, որ ես ստացել եմ համակարգչային սարքավորումներ։ Բենզին 4 չէ՞ կարծեմ։ Եվ պրինտեր, որը միանգամից ունենք աշխատող։ Ու այն։ Շատ օրական բան է։ Երևանդաշատում 11 հոգի տարապում է շաքարախտով։ Նրանց անունները գրանցվել են համակարգչում, բայց դրանից հիվանդների վիճակը չի թեթևացել։ Ինսուլին չկա։ Տարբեր պատվաստանյութերի համար հիվանդանոցում ժամանակակից բժշկական սառնարան կա, բայց դա գրեթե դատարկ է։ Բժշկի նշանակած դեղերը գնելու համար մարդիկ մեկնում են Արմավիր, Երևան։ Հիվանդանոցում ծնունդներ ընդունելու բաժանմունք կա, բայց մարդիկ էլի գերադասում են քաղաք հասնել։ Մեր հին աշխատող մանկաբարձուի արդեն գնացել է Թոշակ, դե դրան բոլորը վստահում ես։ Նոր եկած մեր աշխատողեն երևի դեռ այդքան վստահություն չկա, բայց ժամանակ պետք է, որ կկարգավորվի, ինքն էլ կընդունի։ Անցյալ տարի Երևանդաշատում ընդամենը 1 ծնունդ է եղել։ Գյուղում հիմա 750 մարդ է ապրում։ Արաքս եւ Ախուրյան գետերի միախառնման այս վայրում Քրիստոսի ծննդից 3 դար առաջ ծաղկել է հայոց Երևանդաշատ մայրաքաղաքը։ Երևանդ վերջին թագավորի ոստանը հիմա Երևանից 96 կիլոմետր հեռու է գտնվում,
եւ սահմանակից է Թուրքիային։ Հայաստանի այս դարպասը բացվում է սահմանախախտներ փոխանակելու համար միայն։ Արաքսի բաժանարար ջրերից ու դիվանագիտական խաղերից ժանգոտած երևակայական կողպեքն այդպես էլ փակ է մնացել։ Բայց մի օր այն բացվելու է եւ Հայաստանի երբեմնի մայրաքաղաքների, ներօրյա սահմանամերձ գյուղերի, Երվանդաշատի ու Բագարանի բնակիչների արժանիքներին գումարվելու է էլի մեկը՝ կամեցող, բարեկեցիկ ու լավ հարևանի անգին համբավը։